Այս շաբաթ Նանե հաղորդմանը դիտեք։ Ասկարիդոս, ինչ է իրենից ներկայացնում այս մակաբույծը, ինչպես պայքարել դրա դեմ և որքանով է այն վտանգավոր օրգանիզմի համար, մաշկի մասնագիտական և ամենօրյա խնամք, կոլագենի և խոնավացման դերը մաշկի երիտասարդացման մեջ, Արփի Գաբրելյանը ընտանեկան երջանկության, որդու ծննդյան և կյանքի փոփոխության մասին, Նանե, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում.